Բարև հետևորդներ, մենք շարունակում ենք պոլիտիկայի մեթրում կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր մենք զրուցելու ենք Անդրանիկ Հովհաննիսյանի հետ, Օրբելի կենտրոնի նախկին աշխատակից։ Անդրանիկ Հովհաննիսյանը մի քանի աղմկահարույց պատմություններով շատերի ծանոթ է, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի անձնագրի հետ կապված ամենաթարմ պատմությունը։ Անդրանիկ, շնորհակալ եմ մեզ ժամանակ տրամադրելու համար։ Ես նախ ուզում եի հասկանալ, ինչ եղավ Նիկոլ Փաշինյանի անձնագրի հետ դուք հայտարարեցիք, որ այն ուղարկել եք լրատվամիջոցներից մեկին, հետո իմացանք, որ որևէ մեկը չի ստացել։ Այս պահին մոտ է գտնվում այդ անձնագիրը։ Բարև ձեզ, Բորիս ջան, շնորհակալ եմ ինձ հետ կապվելու համար եւ այս հարցազրույցը կազմակերպելու համար։ Անձնագրի վերաբերյալ կարող եմ ասել, որ անձնագիրը շատ ապահով տեղում է այս պահին գտնվում, բայց քանի որ նման հրապարակում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, հատկապես ԱԳՆ-ի կողմից, այն որ անձնագիրը ըստ իրենց գողացված է, եւս 14 թե 15 անձնագիր է գողացվել, չնայած որ չնշեցին ում անձնագրեր են գողացվել, եւ այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ այս պահին ուղղակի անիմաստ է այդ անձնագիրը հանձնել Հայաստանի Հանրապետության ներկայիս ռեժիմի ազդեցության տակ գտնվող իրավապահ մարմիններին, որովհետև պարզապես այն անձը, ում միջոցով այդ անձնագիրը կհանձնվի, լինի դա լրատվական ինչ-որ միջոց, լինի դա սովորական քաղաքացի, հասարակաքաղաքացի, իրավապահ մարմինները կարող են գործ հարուցել այդ անձի, հենց այդ անձի դեմ, առայն որ ինքն է գողացել այդ անձնագիրը։ Դրա համար այս պահին ես կարծում եմ, որ դա պարզապես անիմաստ է, բայց անպայման գալիք իշխանությունների օրոք այդ անձնագիրը անպայման պետք է իրավապահ մարմիններին հանձնվի, պետք է անցկացվի փորձաքննություն եւ հաստատի, որ նա իրական անձնագիր է, ոչ թե կեղծ անձնագիր է։ Եվ հետագայում իհարկե ես էլ իմ մասնակցությունը կունենամ այդ գործում եւ կփորձենք միասին բոլորս պարզել, թե ինչպես է ադրբեջանցիները անձնագրեր, Հայաստանի Հանրապետության անձնագրեր են վաճառում, այդ թվում նաեւ Ղազախստանում եւ չի բացառում, որ այլ երկրներում։ Անդրանիկ, դուք դրանից հետո մի տեսանյութ եք կարճ հրապարակել, որտեղ ինչ-որ տղա ցույց էր տալիս հայկական անձնագիր, դա ադրբեջանցի է, ով է, եւ որտեղից ձեզ այդ տեսանյութը։ Այո, դա որքանով ես հասկացա ադրբեջանցի տղա է, թե տղա չի, հստակ չեմ կարող ասել, որովհետև նյութում երևում է, որ անհասկանալի ինչ-որ սեռական կողմնորոշում ունի այդ անձը, բայց այն, որ այդ անձը ցույց է տալի Հայաստանի Հանրապետության անձնագիր, դա փաստ է, որը եւս չհերքվեց իշխանությունների կողմից։ Նմանատիպ ուրեմն փաստերը շատ են իրականում։ Հիմա մեկ փաստ ներկայացեցի, մի քանի օր հետո մեկ այլ անձ խոսեց Շուշիում այդ դեպքերի մասին, որ հյուրանոցներից մեկում ադրբեջանցի է փաստորեն աշխատել, նա ունեցել է Հայաստանի Հանրապետության անձնագիր եւ դա է չհերքվեց իշխանությունների կողմից։ Այսինքն նման դեպքերը շատ են իրականում եւ ես կարծում եմ, որ գնալով այդ դեպքերը շատանալու են։ Այսինքն այն ինչ այս պահին թաքնվում է, թաքցվում է հենց իշխանությունների կողմից, դա վաղ թե ուշ ջրի երես է դուրս գալու։ Անդրանիկ, մյուս կողմից ձեր հրապարակումից հետո մենք նաև զրուցեցինք եւ նաև այդ հարցազրույցից հետո իշխանական լրատվամիջոցներից մեկը հրապարակեց պաշտոնական տեղեկատվություն, ըստ որի Հայաստանի անձնագիր են ստացել ազգությամբ ոչ հայ ընդամենը 6 կամ 7 քաղաքացի։ Այս մասին ինչ կասեք, խնդրեմ։ Անկեղծ ասած, ես այդ տեղեկատվության հետ ծանոթ չեմ, թե քանի հոգի է ստացել անձնագիր։ Ես կարծում եմ, եթե իրենք հրապարականորեն են դա ասել, իշխանությունները, խոսքը իշխանությունների մասին է գնում, իրենք ի նկատի ունեն քաղաքացիություն ստանալու հարցը։ Այսինքն այլ ազգի ներկայացուցիչները, ովքեր բավականին երկար ժամանակ բնակվել են Հայաստանի Հանրապետությունում, կամ ինչ-որ այլ պայմաններում, օրինակ բարեկամներ ունեն Հայաստանի Հանրապետությունում, դրա իսկ պատճառով իրենք ստացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, բայց այն ինչի մասին ես եմ խոսում, դա բոլորովին կապ չունի քաղաքացիություն ստանալու հետ։ Խոսքը գնում է ապօրինի անձնագրերի մասին է խոսքը գնում։
Այսինքն ոչ թե այդ մարդիկ, ում ես նշում եմ, որ իրենք ստացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, իրենք ապօրինի անձնագրեր են ձեռք բերում։ Ըստ իրենք դա առնում են։ Եվ առնում են Ոմն Քյարամովի օժանդակությամբ, որը կարծում եմ բոլորը հասկանում են ում մասին է խոսքը գնում, Արգիշի Քյարամյանի մասին։ Հիմա թե ոնց են դա ստանում գումարի միջոցով, թե այլ ինչ-որ միջոցներով, դա պետք է հետագայում անպայման պարզվի։ Հարգելի Անդրանիկ, մի այլ հարց է ինձ հետաքրքրում։ Վերջերս Նիկոլ Փաշինյանը այցելել էր Ղազախստան, դուք ասացիք տեղեկատվություն հրապարակեցիք, որ նա գիշերել է թուրքերին պատկանող մի հյուրանոցում եւ այնտեղ ինչ-որ բանակցությունների մասին էիք խոսում։ Խնդրեմ, եթե կան մանրամասներ, մի քիչ ավելի, եթե ունեք իրականում տեղեկություններ դրա մասին, ես կխնդրեմ իրականում անկեղծ լինենք եւ ավելի բաց խոսենք, քանի որ չեմ կարծում այն վտանգը, այն պրոբլեմները, ինչի մեջ Հայաստանն է, ձեր բացահայտումները դրանից ավելի մեծ պրոբլեմի մեջ կգցեն Հայաստանի։ Վերջո Արցախը մենք գրեթե կորցրել ենք այդ գործողությունների արդյունքում։ Այո, ցավոք սրտի ճիշտ եք ասում, այսօր ես չգիտեմ, թե այլ ինչ տեղեկություն կարող է լինել, որ հայ հասարակությանը կարող է զարմացնել, բայց ավելի ճիշտ կլինի ասել արթնացնել այն հիպնոզի կամ չգիտեմ ինչի մեջ են գտնվում հայ հասարակությունը, որ այսօր ուղղակի չի արձագանքում այս ամենին, ինչ տեղի ունենում իր շրջապատում։ Իսկ իր շրջապատում տեղի ունենում այն, որ կա դավաճանական ռեժիմ եւ այդ ռեժիմը ուղղակի օր-օրի հանձնում է Հայաստանը։ Հանդիպման մասին կարող եմ ասել հետեւյալը, ուրեմն փետրվարի 5-ին ուշ երեկոյան վարչապետը այցելեց Ղազախստանի Հանրապետություն եւ Թուրքին պատկանող մի հյուրանոցում հաստատվեց իր ուրեմն թիմի ներկայացուցիչների հետ։ Այդ հյուրանոցը, որ թուրքական է, բոլորին էլ հայտնի է։ Մի օր հետո, ստացվում է ամսի 6-ին, արդեն վարչապետի աշխատակազմի աշխատակիցները, կոնկրետ այդ կենտրոնի անունը չգիտեմ, ինչ որ փաստեր են իրենք ուսումնասիրում եւ ասում են այն հստակ է, թե հստակ չի, պատկանում է ՊՕԱԿ-ին այդ կենտրոնը, որքանով ես գիտեմ։ Նա ասաց, որ այո, ճիշտ է, վարչապետը հենց այդ հյուրանոցում է հաստատվել, բայց հաստատվել է միայն մեկ պատճառով, որ ղազախական կողմն է առաջարկել եւ քանի որ ղազախական կողմն է կազմակերպել այս միջոցառումը, այդ առաջարկով ուրեմն վարչապետը այդ հյուրանոցումն է հաստատվել։ Տեսեք, դա իրականում այդպես չի, իրենք ուղղակի ստում են, որովհետեւ օրակարգը ինչպես է, մի քանի օր առաջ կամ անգամ մի քանի շաբաթ առաջ վարչապետի աշխատակազմին ներկայացվում է ղազախական կողմից այս պարագայում, որ այս հյուրանոցում է կանգնելու։ Հիմա վարչապետի աշխատակազմը եւ հատկապես մասնավորապես վարչապետն է ընտրում, ինքը ուզում է, թե չի ուզում այդ հյուրանոցում հաստատվի։ Ես մի օրինակ եմ բերում, որի պատասխանը ոչ մեկից այդպես էլ չստացա։ Տեսեք, եթե ղազախական կողմը ինչ որ միջոցառում Հայաստանում լինի եւ հայկական կողմը այնպես կազմակերպի, որ ղազախական դելեգացիան պետք է Արցախ անունով հյուրանոցում հաստատվի։ Ինչ է կարծում, ղազախական դելեգացիան կընդունի այդ առաջարկը, թե կասի շնորհակալ ենք, բայց մենք չենք կարող, որովհետև կարող են խնդիրներ առաջանալ, դրա համար մենք մեկ այլ հյուրանոցում կհաստատվենք։ Ես հասկանում եմ ձեր մտահոգությունը, բայց մյուս կողմից ինձ մի այլ հարց է դառնում։ Արդյոք էթնիկ թուրքին պատկանող հյուրանոցում մնալը հանցագործություն է։ Ի վերջո դուք էլ ապրում եք Ղազախստանում եւ դուք էլ ըստ էության ազգային փոքրամասնություն եք այդտեղ եւ կարող եք որևէ բիզնես ունենաք, չգիտեմ, ասենք փորձեն ձեր բիզնեսից որևէ թուրքի օգտվելը ներկայացնել այլ կերպ։ Այլ փաստեր կան, թե միայն այդ գիշերակացն է ձեզ ստիպում այդպիսի մտահոգություններ ունենալ։ Տեսեք, հիմա կշարունակեմ ու մենք կհասկանանք, որ ցավոք սրտի կան նաև այլ փաստեր։ Նախ տեսեք, այստեղ պետք է հստակ տարբերություն դնել։ Հասարակ քաղաքացին, օրինակ ես կամ դուք, հա, եւ վարչապետը։ Դա տարբերությունը շատ մեծ է, չէ՞։ Օրինակ այդ վարչապետը կարող էր ընտրել մի հյուրանոց Ալմատի քաղաքում, իդեպ բավականին մեծ հայկական համայնք կա, այդ հայկական համայնքի ներկայացուցիչները ունեն հյուրանոցներ, ես շատ լավ տեղյակ եմ եւ վստահ եմ, որ վարչապետի աշխատակազմն նաև տեղյակ է դրա մասին։
եւ ինքը կարող է պարզապես մեկ այլ հյուրանոց ընտրել, որպեսզի որևէ խնդիր չառաջանար, հատկապես այս հետ պատերազմական ընթացքում։ Լավ, սա մի կողմ դնենք, որ Թուրքին պատկանող հյուրանոցում էր հաստատվել, այս մի կողմ դնենք փաստը եւ գալիս ենք մեկ այլ փաստի։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Նույն հյուրանոցում գրեթե նույն ժամին թուրքական պատվիրակա խումբ է հաստատվում։ Փետրվարի 5-ին երեկոյան այդ պատվիրակա խումբը չի մասնակցել այդ Եվրասիական խորհրդի կազմակերպման օրակարգում, այսինքն այդ պատվիրախումբը թուրքական եկել է, բայց անհասկանալի նպատակներով։ Իրենք գրեթե դուրս չեն եկել հյուրանոցից այդ երեկոյան։ Կներեք, խոսքը հենց բուն Թուրքիայի Հանրապետության պատվիրակության մասն է, թե ադրբեջանական։ Ոչ, խոսքը գնում է բուն Թուրքիայից թուրքական պատվիրախմբի մասին։ Մոտավորապես 5 հոգու պատկանող պատվիրախումբ է եղել։ Ինչ պաշտոնյաներ են եղել, դեպի տեղեկատվություն ունեք։ Պաշտոնյաների մասին ես հստակ տեղեկությունը, քանի որ չունեմ, չեմ կարող հիմա հորինել, ինչ որ բան ասել, դա իմ կողմից շատ սխալ կլինի, բայց այն, որ այդ թուրքական խումբը, պատվիրախումբը եղել է եւ հաստատվել է այդ գրեթե նույն ժամին, երբ վարչապետն է հաստատվել, եւ վաղ առավոտյան հաջորդ օրը փետրվարի 6-ին եւ վարչապետը գնացել է մասնակցի Եվրասիական խորհրդի այդ միջոցառմանը, պատվիրախումբը այդ ժամին մեկնել է Ղազախստանից, այսինքն դուրս է եկել հյուրանոցից եւ մեկնել է Ղազախստանից։ Ստացվում է ինչ որ թուրքական պատվիրախումբ ուշ երեկոյան փետրվարի 5-ին հաստատվել է Թուրքին պատկանող հյուրանոցում, վաղ առավոտյան փետրվարի 6-ին մեկնել է Ղազախստանից։ Ինչ նպատակով են եկել, մեկ գիշեր անցկացնելու համար։ Այստեղ բազմաթիվ հարցեր են առաջանում իհարկե։ Մենք այստեղ վերադառնում ենք այն նույն հարցին, թե ինչու է վարչապետը հաստատվել Թուրքին պատկանող հյուրանոցում։ Եվ ինչ են այնտեղ արել այդ թուրքական պատվիրախումբը։ Չմոռանանք, որ Հայաստան վերադառնալիս ես իդեպ ասել եմ, որ չի բացառում, որ այդ գաղտնի հանդիպումներ են նորից տեղի ունեցել Թուրքիայի եւ Հայաստանի ներկայացուցիչների միջև, այստեղին ավելի բարձր ներկայացուցիչների միջև, եւ Հայաստան վերադառնալիս վարչապետը ուրեմն Կիրակի օրը, հիմա օրը չեմ հիշի, ամսի քանիսներ, մոտ 2 օր անցավ վերադառնալուց հետո, որոշում է կայացնում, որ ընտրությունները չեն կայանալու։ Միջև այդ անընդհատ ասում է, որ ընտրություն պետք է լինեն, իսկ դրանից հետո ասում է, որ ոչ, ընտրությունները չեն կայանալու։ Այստեղ իհարկե հարցեր են առաջանում։ Արգենի Անդրանիկ, դուք կարծում եք, որ թուրքերի հետ ենթադրյալ բանակցություններից հետո է Փաշինյանը որոշել, որ ընտրություններ չպետք է լինեն։ Ես ավելի քան վստահ եմ, որ այդ գաղտնի բանակցությունները տեղի են ունեցել եւ այդ գաղտնի բանակցությունների ընթացքում վարչապետին ու հրահանգ է տրվել, որ նա պետք է ուրեմն այդ ընտրությունները չեղարկի։ Եվ այն դա արել է փաստացի։ Հիմա ուրեմն ուրիշ սցենար է իրեն տրվել, ոչ թե այդ ընտրությունների սցենարով պետքա գնա, այլ ռեպրեսիաների սցենարով է գնալու։ Այս դատական ռեֆորմաները, որ հիմա տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում եւ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչների դեմ այս ռեպրեսիայի նոր ուրեմն այս վալնան, որ սկսվել է, սա է լինելու Հայաստանի Հանրապետությունում ստացվում է։ Հիմա ձեր գնահատմամբ բացի ընտրությունների հարցից ուրիշ ինչ այլ հարցեր կարող էին քննարկվել այդ հանդիպման ընթացքում։ Ես կարծում եմ, որ նաև շատ կարևոր է հատկապես Թուրքիայի համար հայ ուրեմն թուրքական սահմանը բացման այդ հարցը։ Կարծում եմ, որ օրակարգում նաև այդ հարցն է եղել, բայց այստեղ ուրեմն թուրքական կողմը իհարկե հստակ պայմաններ է դրել հայկական կողմի վրա, վարչապետի վրա։ Այն է մի բան է ուզում մեջ դերել, չգիտեմ դու որքանով հասցրեցի հետևել դրան թե ոչ, ես էլ չեմ կարող պնդել, թե տեղի ունեցածը որքանով կապ ունի ձեր նշած հնարավոր հանդիպման հետ, բայց վարչապետի Ղազախստանից Նիկոլ Փաշինյանի Ղազախստանից վերադառնալուց հետո Հայաստանի արտաքին գործերի նախարարը հայտարարեց, որ ըստ էության ուժի կիրառմամբ Արցախի ստատուս քվո փոխվել է, որը Թուրքիայի պահանջն էր
եւ Թուրքիան սահմանները փակ պահելու պատճառ այլևս չունի։ Սա ուղղակի հիշեցնեմ, որ իհարկե այս բանը դժվար է կապը հստակ տեսնել, բայց այնուամենայնիվ ձեր նշած իրադարձությունից հետո է այն տեղի ունեցել։ Եվ շարունակելով հենց ձեր միտքը, ես կարող եմ ավելացնել միայն այն, որ հստակ պայմանները ըստ էության ես կարծում եմ դրվել հայկական կողմի վրա, այն է, որ ուրեմն Հայաստանի Հանրապետությունը միջազգային ասպարեզում պետք է հրաժարվի հայոց ցեղասպանության այդ ճանաչման հարցից, այսինքն դա օրակարգ այլևս չպետք է դառնա։ Եվ երկրորդը, Հայաստանի Հանրապետությունը պետք է ճանաչի Թուրքիայի եւ Ադրբեջանի սահմանները, այն սահմանները, որոնք ըստ հայկական կողմը, որ անընդհատ ասվում է, չէ, միջազգայինորեն ճանաչված սահմանները։ Իրականում այդպիսի բան չկա, էլի, միջազգայինորեն ճանաչված Թուրքիայի եւ Ադրբեջանի սահմաններ։ Այն դրված է, հենց ասված է հայկական կողմին, եւ դա պետք է ուղղակի Հայաստանը անի։ Հրաժարվի ըստ էության Արցախից ամբողջությամբ, այն կտորից, որ մնացել է նաեւ Արցախից, դրանից էլ պետք է հրաժարվի եւ ճանաչի այն սահմանները, որ այսօր փաստորեն արկա են։ Ամփոփելով ձեր զրույցը հարգելի ամրանը, ես կուզեի այսպես ավարտուն տեսքի բերել, թե դուք ձեր տեղեկություններով եւ ձեր վերլուծությամբ ինչ եք կարծում, ինչու եք մեղադրում այս իշխանությունները։ Ես հիմա թվարկեմ, դուք ասեք որոնց հետ եք համաձայն, որոնց հետ չէ։ Դուք պնդում եք, որ Նիկոլ Փաշինյանը Ղազախստանում լինելու ընթացքում հանդիպել է թուրքական ինչ-որ պատվիրակության հետ, որի ժամանակ համանախագահություն է ձեռք բերվել ըստ էության դրությունները չեղարկելու մասին եւ ինչպես նաեւ հայ-թուրքական սահմանի բացման եւ հայոց ցեղասպանության հարցի չարծարծման, այդպես միջազգային հակակցում չբարձրացման մասին։ Ես ճիշտ հասկացա ձեր պնդումները, թե որևէ բան կար, որ ավել էր կամ պակաս էր։ Դուք ճիշտ հասկացաք եւ փաստացի մենք կարող ենք ասել, որ դա է տեղի ունենում վերջին այս տարիների ընթացքում։ Ոչ միջազգային ասպարեզում հայոց ցեղասպանության մասին այդ թեման չի բարձրացվում այլևս։ Կարծում եմ բոլորս նկատել ենք, որ արտաքին գործերի նախարարությունը եւ հատկապես նաեւ վարչապետը այս թեման չի բարձրացնում։ Միջազգային այդ ուրեմն աբիոններից, որ ելույթ է ունենում, ցեղասպանության մասին որևէ բան այլևս չի ասվում։ Արցախի մասին, ինքնորոշման մասին այս թեման նաեւ անցել է, այլևս չեն խոսում այս թեմայի մասին։ Սա է փաստացի տեղի ունենում։ Այո, միանշանակ ճիշտ եք ասում, դա է իմ խոսքը։ Շնորհակալ եմ, հարգելի Անդրանիկ, մեր ժամանակ տրամադրելու, մեր հարցերին պատասխանելու։ Մենք շարունակենք պարբերաբար ձեզ հետ կապ պահել, եթե կունենաք նոր տեղեկություններ կամ վերլուծություններ փոխանցելու մեր հետևորդներին, մեր սիրով մենք այդ ժամանակը տրամադրենք։ Տեսություն, հանդիպենք։